Մի քանի փաստ եվրասիական տնտեսական միության մասին։ Ինչպես է ստեղծվել եվրասիական տնտեսական միությունը, որ երկրներն են անդամակցում միությանը եւ որ ոլորտներում են սերտորեն համագործակցում անդամ երկրները։ Եվրասիական տնտեսական միություն։ Եվրասիական տնտեսական միությունը տարածաշրջանային տնտեսական ինտեգրման միջազգային կազմակերպություն է, օժտված միջազգային իրավասուբյեկտությամբ։ Այն ունի ավելի քան 180 միլիոնանոց ներքին շուկա, իսկ նրա համախառն ներքին արդյունքը կազմում է շուրջ 2 տրիլիոն դոլար։ Միության ստեղծման գաղափարը առաջարկվել է դեռ 1994 թվականին Ղազախստանի նախկին նախագահ Նուրսուլթան Նազարբայևի կողմից։ Հետագայում ստորագրվեցին մի շարք պայմանագրեր, որոնք աստիճանաբար ստեղծեցին առևտրային գործընկերություն։ 2000-ականներին Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի եւ Տաջիկստանի մասնակցությամբ ստեղծվեց Եվրասիական տնտեսական ինտերակցիոնը։ Երկրների հետագա ինտեգրման ուղղությունների եւ հերանակարների մասին մտածումները խիստ տարբեր էին։ Բացի դրանից կարևորվում էր նաեւ երկրների ինքնիշխանության պահպանման հարցը։ Ի վերջո որոշում կայացվեց գնալ զուտ տնտեսական ինտեգրման ուղությամբ, ստեղծելով Եվրասիական տնտեսական միություն։ Մաքսային միություն մտնելու, իսկ այնուհետև Եվրասիական տնտեսական միությանը մասնակցելու որոշման մասին հայկական կողմը հայտարարեց 2013 թվականի սեպտեմբերի 3-ին։ Այդ որոշումը բավական ոչ միանշանակ ընդունվեց եւ ինչ որ առումով նաեւ անսպասելի էր, հաշվի առնելով, որ մինչեւ այդ արդեն շուրջ 3 տարի հայկական կողմը Եվրամիության հետ բանակցում էր ասոցիացիան համաձայնագրի շուրջ։ Երևանի որոշման պատճառով Եվրոպական կողմը հրաժարվեց համաձայնագրի ստորագրումից։ 2014 թվականի մայիսի 29-ին Ռուսաստանի, Բելարուսի եւ Ղազախստանի նախագահները ստորագրեցին Եվրասիական միության ստեղծման վերաբերյալ համաձայնագիրը, որը ուժի մեջ մտավ 2015 թվականի հունվարի 1-ից։ Հայաստանը ԵԱՏՄ անդամ դարձավ հաջորդ օրը՝ հունվարի 2-ին։ 2015 թվականի օգոստոսին միությանը միացավ նաև Ղրղստանը։ Եվրասիական տնտեսական միությունում ապահովվում է ապրանքների, ծառայությունների, կապիտալի եւ աշխատուժի ազատ տեղաշարժը, ինչպես նաեւ համակարգված, համաձայնեցված կամ միասնական քաղաքականության վարումը տնտեսության ոլորտներում ԵԱՏՄ պայմանագրի դրույթներին համապատասխան։ Միության նպատակն է պայմաններ ստեղծել ազգային տնտեսությունների բազմակողմանի արդիականացման, համագործակցության, մրցունակության ամրապնդման եւ անդամ պետությունների բնակչության կենսամակարդակի բարձրացման համար։ Միության շրջանակում իրականացվում է մակրոտնտեսական համաձայնեցված քաղաքականություն։ ԵԱՏՄ միասնական տնտեսական տարածքի հիմնական բաղադրիչներից մեկը ներքին շուկայի գործունեությունն է։ Անդամ երկրների ապրանքների փոխադարձ առևտրում չեն կիրառվում ներմուծման եւ արտահանման մակսատուրքեր, ոչ սակագնային կարգավորման միջոցներ, պաշտպանական եւ այլ միջոցներ, բացառությամբ ԵԱՏՄ պայմանագրով նախատեսված դեպքերի։ Անդամ երկրները աշխատանքներ են տանում նաեւ միասնական էներգետիկ ներուժի արդյունավետ օգտագործման եւ էներգետիկ պաշարների միջպետական մատակարարման օպտիմալացման համար։ Աշխատուժի ազատ տեղաշարժի ապահովման նպատակով ԵԱՏՄ պայմանագրով միության անդամ պետությունների քաղաքացիների համար, որոնք ցանկություն ունեն աշխատելու ԵԱՏՄ պետություններից որևէ մեկում, թույլտվության փաստաթղթերի ձևակերպում չի պահանջվում։ ԵԱՏՄ երկրների սահմանն անցնելիս միգրացիոն քարտերի լրացում նույնպես չի պահանջվում, եթե քաղաքացիների գտնվելու ժամկետը չի գերազանցում մուտքի օրվանից 30 օրը։ Անդամ պետությունները պայմանավորվել են նաև համաձայնեցված տրանսպորտային քաղաքականության վերաբերյալ։ Պայմանագրի համաձայն Բեռների միջազգային ավտոմոբիլային տեղափոխումը, որը կատարվում է անդամ պետություններից որևէ մեկի տարածքում գրանցված բեռնափոխադրողների միջոցով, կարող է իրականացվել առանց հատուկ թույլտվության։ Հայաստանը ԵԱՏՄ միակ երկիրն է, որը չունի ընդհանուր սահման միության անդամ մյուս պետությունների հետ։ Միության գլխավոր մարմինը Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհուրդն է, որը կազմված է անդամ պետությունների ղեկավարներից։ Այն պատասխանատու է միության գործունեության հիմնարար հարցերի քննարկման, ինտեգրման զարգացման ռազմավարության, ուղղությունների եւ հերանակարների որոշման համար։ Խորհրդի նիստերը անցկացվում են տարին առնվազն 1 անգամ, կարող են կազմակերպվել նաեւ արտահերթ նիստեր։ Որոշումները ընդունվում են կոնսենսուսով։ Անդամ պետությունների կառավարությունների ղեկավարներն էլ ներկայացված են Եվրասիական միջկառավարական տնտեսական խորհրդում։ Հանձնաժողովն ունի հստակ սահմանված իրավասության շրջանակ։ Այն ապահովում է միության շրջանակում ստորագրված պայմանագրերի իրագործումը, հաստատում է միության բյուջեի նախագիծը եւ այլն։
Եվրասիական տնտեսական հանձնաժողովը միության հիմնական կարգավորող մարմինն է, այն տեղակայված է Մոսկվայում։ Նրա հիմնական խնդիրներն են ԵԱՏՄ-ի գործունեության և զարգացման պայմանների ապահովումը, ինտեգրման հետագա զարգացման համար առաջարկների մշակումը։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի իրավասությունները ներառում են տարբեր ոլորտներ՝ արտաքին առևտրի կարգավորում, տեխնիկական, մաքսային և ոչ սակագնային կարգավորում, սանիտարական միջոցառումների կարգավորում, սպառողների իրավունքների պաշտպանություն, դեղերի արտադրության, ոլորտային կարգավորում, էներգետիկա, տրանսպորտ, ֆինանսական ծառայություններ և այլն։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովը բաղկացած է երկու մարմնից՝ խորհրդից և կոլեգիայից։ Խորհրդում ներգրավված են անդամ պետությունների փոխվարչապետները։ Այն վերահսկում է միության ներքին ինտեգրացիոն գործընթացները և պատասխանատու է Եվրասիական հանձնաժողովի ընդհանուր կառավարման համար։ Այն գումարվում է եռամսյակը 1։ Կոլեգիան կազմված է նախագահից և 11 անդամից, այն իրականացնում է միության օպերատիվ կառավարումը և վերահսկում Եվրասիական հանձնաժողովի ամենօրյա աշխատանքը։ Կոլեգիայի նիստերը տեղի են ունենում ամեն շաբաթ։ Եվրասիական տնտեսական միությունը ունի նաև դատարան, որն ապահովում է անդամ երկրների և միության մարմինների կողմից ԵԱՏՄ պայմանագրի և այլ միջազգային համաձայնագրերի իրականացումը միության շրջանակում։ Դատարանի կազմում ընդգրկված են երկուական դատավոր յուրաքանչյուր անդամ պետությունից։ Միության դատարանը տեղակայված է Մինսկում։ Բարձրագույն խորհրդում, միջկառավարական խորհրդում և հանձնաժողովի խորհրդում նախագահությունը իրականացվում է ռոտացիոն սկզբունքով, ռուսերեն այբենական կարգով, մեկ անդամ պետության կողմից օրացուցային 1 տարվա ընթացքում առանց երկարաձգման իրավունքի։ ԵԱՏՄ պայմանագրի համաձայն միությանը իրավունք է վերապահված իր իրավասությունների շրջանակում իրականացնել նաև միջազգային գործունեություն, ուղղված միության առջև ծառացած խնդիրների լուծմանը։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովը շուրջ 100 համաձայնագիր ու հուշագիր ունի ստորագրած միջազգային կազմակերպությունների, տարածաշրջանային ինտեգրացիոն և միջպետական միավորումների, երրորդ երկրների կառավարությունների և գերատեսչությունների հետ։ Բացի անդամակցությունից, երկրները Եվրասիական տնտեսական միության աշխատանքներում կարող են ներգրավել նաև որպես դիտորդ։ Այս կամ այն պետությանը դիտորդի կարգավիճակ շնորհելու հարցը պահանջում է կոնսենսուսային որոշում, որի կայացումից առաջ ԵԱՏՄ շրջանակում նախատեսված են խորհրդակցություններ, այդ թվում տնտեսական նպատակահարմարության գնահատման նպատակով։ Ներկայումս Եվրասիական տնտեսական միությունում դիտորդի կարգավիճակ ունեն Մոլդովան, Ուզբեկստանը և Կուբան։ Միությունը ազատ առևտրի համաձայնագրեր ունի Վիետնամի, Սինգապուրի, Սերբիայի, Իրանի հետ։ Ազատ առևտրի գոտու ստեղծման շուրջ բանակցային փուլում են գտնվում Եգիպտոսի, Ինդոնեզիայի, Իսրայելի, Հնդկաստանի և Արաբական Միացյալ Էմիրությունների հետ։ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության շրջանակում ակտիվ աշխատանքներ է տանում ներքին շուկայում խոչընդոտների վերացման, թվայնացման, գազի ընդհանուր շուկայի ձևավորման և մի շարք այլ ուղղություններով։